Ամենատարօրինական խնդիրներից մեկը վերջնականապես ճշտել գլխավոր ճարտարապետին դերը ֆինալով է հնարավոր։ Տարօրինակ ձևով միջև հյուսով էլ դարձը բավականին պես տարօրինակ է, որովհետև ամեն մի քաղաքապետի ժամանակ գլխավոր ճարտարապետ իրավասինները կարողում էին ըստ քաղաքապետի կմաջուղի։ Այսօր դուք ջան, եվ իմ ամենակարևոր աշխատանքներից մեկը նա է լինելու, որ վերջնականապես ճշտվի գլխավոր ճարտարապետի ինստիտուտը, որպեսզի չանձնավորվի, որպեսզի վաղը, եթե իմ փոխարեն դուք հանդիպեք ուրիշ գլխավոր ճարտարապետի հետ, նա արդեն ծառայի գործարարությունն աշխատի արդեն որոշակի մշակված գործառույթով։ Այս ամենակարևոր հարցերից մեկը գլխավոր ճարտարապետը պետք է ունենա որոշակի գործի կապտազում, որպեսզի նա կարողանա լիակատար կատարել իր աշխատանքը։ Մինչև այսօր ցավոցը այդ ամենը մի փոքր տարօրինակ վիճակի մեջ էր։ Ամենակարևոր գործիքները, որ անհրաժեշտ են գլխավոր ճարտարապետին կարգավորել քաղաքային ճարտարապետությունը, գրեթե բացականում են։ Բոլոր բաժինները կան, և վերահսկողության բաժինը կար, որ կոչվում է ԳԱԶ, և քաղաքաշինության բաժինը կար, և տարբեր գերատեսչություններ, որոնց զբաղվում են քաղաքային քաղաքականությամբ, ապօրինի շինարարության հողազատման դիվանը, այ հիմա եկավ ժամանակը, որ այդ ամենին չժողվել միասին, և ստեղծել մի սիստեմ, որ բոլորը աշխատեն միասին։ Այդ բուճախային աշխատանքին եկավ վերջ։ Եվ ոչ մեկը առանձին ամեն մեկը իր կմաճուկը և երկրելով իր անձնական շահերից, այլևս գործողոց չի ունենալու ամեն հետքս են կարող ունենալ, ինչ կամ ես ստացել եմ ես պատասխանատվություն։ Ես տարօրինակ չէ, որ սկսեցի ապրինի շինարարությունից և հողազախումներից, որովհետև դա ըստ էության Երևանի ամենամեծագույն խնդիրներից մեկն է։ Եվ դա ունի պատճառները։ Երբ ապրանի շինարարություն կատարելը կամ հողազախողը գիտի, որ հետագա նա կարող օրինականացնել այդ ամենը, բնականաբար տեղերում է նրան, որ կատարում է ինչ որ դուք տեսնում եք ամեն օր։ Դա կատարված մեր բնակելի ֆունկցիան, այսպես կսկսվածի երրորդ ճակատի մասնակցելն է, որ ամբողջովին ավիրեցին քաղաքի նույնիսկ քաղաքի ամենակարևոր բնակելի ֆունկցիայի տեսքը։ Դա բավականի անտրամաբանական շինարարություններն են, որ զարմանալին, այսինքն ինչ թույլատրության ճանապարհ են անցել, ոչ ոք չի հասկանում։ Եվ ամենասարսափելին է, որ մեղավորը չկա, քանի որ տասնյակ մարդիկ են զբաղվում են գործով, քանի որ տասնյակ մարդիկ էին պատասխանատու, շատ դժվար է փոքր նրան, որ ասի ես եմ մեղավոր, այլ իմ տեսանկյունից ես եմ մեղավոր, որովհետև այն գործի կատարումը, որ ես ունեմ, պետք է թույլ տա, որ այդ ամենիցի վերջտեղի, ես ուզում եմ դիմել մեր բնակիչներին, ապօրինի շինարարությանը վերջ։ Հողազախմանը վերջ։ Չի լինել օրինականություն, մի ստեղծել ձեզ համար պրոբլեմներ, մի ստեղծել խնդիրներ։ Դրա փոխարեն ես խոստանում եմ ձեզ, որ եթե դուք որոշեք կատարել ձեր շինարարական ծրագրերը օրինական ճանապարհով, բոլոր հնարավորություններով մենք կաշխատենք հնարավորինչափ հեշտացնել ձեր կյանքը, ոչ մի պրոբլեմ չեք ունենա։ Մի գնացեք այն ճանապարհով, որ հետագա ունենաք խնդիր դուք, ունենաք խնդիրներ մենք, և ունենա ի վերջո խնդիր Երևան։ Չի գնել այդպես բան, վերջացավ։ Նրանք, ովքեր այսօր պատրաստում են սկսել ապօրինի շինարարություն, միայն ունենալու լուրջ խնդիրներ, խոստանում եմ ձեզ։ Ես գիտեմ, որ ավելի քանակով մարդկանց մոտ ես հիմա սարսափելի վատամարտ է դուք գալիս, կնեմեք ես մի կերպ դրան կդիմանամ, որտեղ իր չէ ես ամեն ինչ որ ես ասում եմ, դա նպաստել է ի օգուտ մեր Երևան։ Այդ այլևս էլ չի լինել։ Իսկ ինչ են լինելու։ Լինելու է նա, որ մենք պետք է մի քիչ մի փոքր նորովի մոտենանք այն ամենին, ինչ կատարում է ճարտարապետության քաղաքականության մեջ։
Մենք շատ ավելի ուշադիր կմեկնաբանենք եւ շատ ավելի ուշադիր ուսումնասիրենք այն ամենը, ինչ որ ծրագրվում է կատարել Երևանի շինարարության մեջ։ Մենք ասել ենք բավականին հետաքրքիր ժառանգի միջավայրից։ Առանձնապես վերջին ժամանակներում ընդհանրապես ներկուսի ճարտար պետական ծառայությունների նախագծային թույլատրություններ ուղղակի ապշեցուցիչ է։ Բայց խնդրեմ նա, որ ես այսօր իրավասություն չունեմ արդեն հաստատված նախագծերը, արդեն կազմակերպված հողատարածները շինարարության համար ինչ որ չափով ռեստորան դաշտով կարողանան գործել։ Դրսնացավ պետի դժվար, բավականին մեծ դատական խնդիրների հետ կապված աշխատանք է։ Բայց նրան ոնցով սահմանել, մենք առնվանալի հիմա այս համերգ, մենք հանդիպում ենք ճարտարապետների հետ, մենք հանդիպում ենք, մենք առնեք հանդիպում ենք կառուցապատողների հետ և փորձում ենք դերել ինչ-որ մի տրամաբանական սահմանը։ Ճիշտ ասեմ, ոնց որ թե ստացվում է, այսինքն հուսով եմ, որ ստացվում է։ Համենայնպես մի քանի շատ ագրեսիվ շինարարություն Երևանի մեջ ես կարողացա ինչ-որ չափով ժամանակ դա ինչ-որ դերուցմամբ, կարծում եմ դա կստացվի։ Կամ բազմաթիվ հարցեր, ամենաբարդ թեման սերևույթի խոսելու համար դա ճարտարապետությունն է, որտեղ դա նաև ինչի մեջ մենք ապրում ենք, ճարտարապետությունը դա նաև, որի մասին մտածում են բոլորը, և ինչ էլ ի վերջո դա այն միջավայրն է, որ մեզ պարգևած ապրել մեր մեր կյանքը։ Եվ այդ տեսանկյունից մոտենալ ճարտարապետությանը, այսպես ասած, վերացական խոսակցելը չի ստացվում։ Ժամանակաշրջանում գիտություններից մեկն է բանջարաճշգրիտ խոսակցությունը։ Ինչ առաջ ճարտարապետության մասին խոսում են բոլորը, շատ հաճախ հեռուստատեսության կամ ծրագրերի որտեղ խոսում է ճարտարապետության մասին, բայց կարևոր դրանք սեգմենտային դեսկուտուր այսպես շատ փոքրիկ թեմաներ հետ կապված ընդդիմները շոշափում հնարավոր, ուրեմն պարզով ճարտարապետության մասին վերջնական տպավորություն կազմել այս ընդհանուր բոլորների վերաբերյալ դրդի ամենը։